Բարև ձեզ հարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է Հայկ Մարտիրոսյանը, ԱԺԲ խորհրդի անդամ, քաղաքագետ։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Նախ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք այս ուշ ժամին հարցազրույց տալ։ Ես գիտեմ, որ դուք ամբողջ օրը զբաղված եք ընդհանրապես երթերով, հավաքներով, մասնավորապես այսօր հոկտեմբերի 30-ին ունեիք հավաք Ազատության հրապարակում։ Ես միջև մեծ ավելի գլոբալ հարցերին անդրադառնալ ես կուզենայի մի երկու բառով ձեր տպավորություններ ասեք այսօրվա հավաքից։ Ինչ տպավորություններ ունեք։ Կարծում եմ նույն տպավորությունները, ինչ դուք ունեք, որ մենք մեր հավաքները անընդհատ դառնում են ավելի եւ ավելի բազմամարդ։ Նաեւ մի հետաքրքիր բան նկատեցի այսօր, որ մեզ ակտիվորեն եւ ինտենսիվորեն միանում է երիտասարդությունը։ Դա ամենակարևոր ցուցիչներից մեկն է, որովհետեւ ավանդաբար մեզ փորձել են ներկայացնել որպես ոչ երիտասարդական ուժ, բայց տեսեք, որ դա նույնպես կեղծիք է եւ մեր շարքերը ստվարանում են, աճում են, մեծանում են, մարդիկ ովքեր զարթնում են քնից սկսում են հասկանալ, որ հնարավոր է երկիրը փրկել միայն այն քաղաքական ուժի միջոցով եւ գնալով այն քաղաքական ուժի հետևից, որ ունի հստակ օրակարգ, որը միակն է, որ պայքարում է, որը միակն է, որ ամենայն անկեղծությամբ է շփվում հասարակության հետ եւ որը միակն է, իրականում միակն է որպես լուրջ ուժ, մեծ ուժ, որը ազգային գաղափարախոսության ջատագով է եւ իր պայքարը հիմնում է այդ հիմքի վրա։ Հենում է այդ հիմքի վրա։ Տպավորությունները շատ դրական են նաեւ քայլերթից, պետք է ասեմ, որ սկզբից նայելով վերջը չէր երևում եւ բազում մարդիկ փողոցում են միանում, տեսանք նաեւ որ նորապսակներ միացան եւ հարցի շորով միացան եւ որոշակի տարածություն քայլեցին մեզ հետ, դա ցույց է տալիս, որ եւ երիտասարդներ էին բնականաբար, որ հասարակության ամենատարբեր շերտերը միանում են մեզ, պատշգամբներից մեզ ողջունում էին, անցնող մեքենաները ազդանշաններ էին տալիս, բայց դա ուղղակի ինչ որ փոքր էպիզոդներ են մեծ ամբողջական պատկերի մեջ։ Բևեռը ավելի ու ավելի թափ է հավաքում եւ բևեռը թափ է հավաքելու մինչեւ այն կետը, երբ հնարավոր է լինելու Հայաստանը փրկել դավաճաններից եւ կատարել ոչ միայն իշխանափոխություն, այլև իշխանափոխությունից սկսել եւ կատարել իսկական հեղափոխություն։ Ես ուզում եի ձեզ ընդհատեի կեսից ասեի, որ կեղծ պրոպագանդան ընդհանրապես միշտ ներկայացել է, որ ցանկային ազգային ազատագրական շարժում դա հին ծերացած ցնցոտիներով մարդկանց գործն է եւ երիտասարդի բանը չի դա, երիտասարդը պետքա ապազգային, հարմարվողական, անհայրենիք, որի համար սահմաններ գոյություն չունեն, ինչ տարբերություն ասենք իր հարևան նովը, ասենք իր բարեկամ նովը, ընդհանրապես ինչ է նշանակում երկիր ունենալ, հիշողություն ումն է պետք, պատմական ժառանգությունը ում այսօր հետաքրքիր եւ այլն, ես կեղծ գաղափարախոսությունով 30 տարի թունավորել են մի ամբողջ սերունդ։ Սկսել է Լևոն Պետրոսյանից, այսօր Գագաթնակետին է հասել, այո ճիշտ է, ցավոք սրտի, բայց ասեմ ձեզ, որ դա շատ մեծ սուտ եւ կեղծիք է։ Ու դա երևաց կներեք, երևաց ուղիղ 1 տարի առաջ, երբ որ մեկ կրակոցից Ղարաբաղում եղավ Արցախում մեկ կրակոց եւ ամբողջ Հայաստանը երիտասարդությունը առանց սпасելու որևէ մեկի կանչին հրամանին, ես ինքս եմ տեսել այդ հերթերը, ես ինքս եմ դուրս մնացել այդ հերթերից, ես գիտեի ինչ է նշան, ես եմ զգացել այդ հոգին, որ այդ երիտասարդի վրա այդ վերջի 3 տարվա յուկեկով տղեկի քարոզը չէր ազդել, ու իրանք հասկանում էին, որ ճիշտը կռիվ գնանա ու բոլորի լեզվին նույն խոսքն էր, գնանք այս հարցը վերջնական լուծելու, ու ոչ մեկ չէ սպասում այդ վերջական լուծումը վերելներում ոնց են պլանավորել արդեն իրենց վերջնական լուծվելու է ի վնաս մեզ, բայց
իրականում վերջնական չի լուծվել ի վնաս մեզ, ընթացք է ստացել ի վնաս մեզ, անում է մեզ կործանման, կարող է լուծվել ի վնաս մեզ, եթե մենք շարունակենք քնած մնալ, եթե դարձյալ կրկին առաջին հերթին երիտասարդությունը դուրս չգա փողոց, չմիանա բևեռին, եւ ես վերացական չեմ ասում դուրս չգա փողոց ընդհանրապես ոչ, հիմա միակ ելքը բևեռին միանալն է, ավելի չուժեղացնի մեզ եւ չհեռացնի դավաճանների ռեժիմը։ Հակառակ պարագայում եւ եթե այդ ամենը տեղի ունենա, ոչ թե տեղի չունենա, այսինքն դուրս գան միանան, Հայաստանը ոչ միայն կփրկվի, այլև Հայաստանը մենք ոտքի կկանգնեցնենք եւ կդարձնենք ծաղկուն ժամանակակից արդիական առաջադեմ ազգային գաղափարախոսության վրա հիմնված, բայց բաց լայնախոհ միջազգային ժողովրդավարական բնականաբար, որտեղ դա անգամ մեր անվան մեջ կա եւ միջազգային հանրության հետ աշխատող աշխարհի զարգացած աշխարհի մաս հանդիսացող պետություն, ոչ թե այսպիսի հետամնաց միջնադարյան տիպի մի հասարակություն, որին առավոտից գիշեր հիմարացնում են առաջադիմության մասին խոսքերով այս ռեժիմի պարագլուխները, որոնք իրականում ծառայում են հայ ժողովրդին ցեղասպանած երկրի քաղաքականությանը եւ ցեղասպանությանը։ Ես կասեի երկրների։ Մենք ըստ էության հաճախ երկու երկիրը դիտարկում ենք որպես մեկ, որովհետև օրակարգը մեկն է եւ ցանկանում են միավորվել։ Այո, այդ երկրները երկուսն են, ես կասեի ավելին, միգուցե 3-ն են, միգուցե 4-ն են, եթե ավելի խորանանք, հիմնականները այո, երկուսն են։ Պարոն Մարտիրոսյան, հիմա ասենք հիմնական են հարցերին, որոնք այս ամբողջ ընթացքում ես կուտակել եմ։ Ես հուսով եմ դուք հասցնում եք միջազգային անցուդարձը ուսումնասիրել, հետևել եւ մեզ համար կարևոր եզրակացությունները ընթացքում ձեր համար անել։ Ես ուզում եմ անդրադառնամ Վլադիմիր Պուտինի վերջի ասուլիսին, որտեղ ինքը բառացի խոստովանեց, որ Ուկրաինայի հարցում ինքը անելիք չունի եւ դրանից առաջ եւ դրանից հետո արդեն սկսել էին ուկրաինական զորքերը բառացի ռմբակոծել ռուսական դիրքերը գրաված տարածքներում Ուկրաինայի տարածքներում ու հետաքրքիր է որ այս ամբողջը համընկավ Արցախի հարցում Ռուսաստանի պարտադրողական ստիպելու այս ընթացքին նոյեմբերի 9-ին ընթരാճ եւ Ջո Բայդենի տված 6 ամիսը լրանալու։ Ես եմ այս ամեն ինչը միտեղ տեսնում, թե իրոք այդ ամեն ինչը կապ ունեն իրար հետ։ Իհարկե դուք չեք տեսնում, դա փոխկապակցված է շատ, Ռուսաստանը վերջիվերջո այն պետությունն է, որի շուրջ բազում հանգամանքներ փոխկապակցված են։ Իրականում ասեմ, նախ մի հանգամանքի վրա կուզենայի ուշադրություն հրավիրել, որը մեզ մոտ նենգորեն մինչև հիմա օգտագործվում է որպես հիմարեցման գործիք, դա այն է, որ Ռուսաստանը եթե ցանկանա մեկին կճզմի։ Ուկրաինացիները, որ ըստ էության իրենց բանակը ուղղակի անհամեմատելի է ռուսական բանակի հետ, ռուսական բանակը ահռելի է, լավ սպառազինված է, իրենք զենք արտադրող պետություն են, թուրքական, այսինքն Ռուսաստանի դաշնակից պետության բայրակտարներով, անօդաչու սարքերով ռմբակոծեց եւ դա ըստ էության ավելի շատ ցուցադրական եւ այսպես ինչ որ բան ապացուցելու ակցիա էր, քան զուտ ռազմական գործողություն, որտեղ ռազմական էֆեկտիվությունը փոքր մասշտաբի կիրառման դրոնների շատ մեծ չէ, որովհետև եթե վերացնում են մի քանի օբյեկտ, ապա դրանով բնականաբար պատերազմի ռազմաճակատի գիծը չեն փոխում։ Բայց սա ապտակ էր Ռուսաստանին Ուկրաինայի կողմից եւ մենք պետք է հասկանանք, որ այն պրոպագանդիստները եւ 5-րդ Շարասյան, այսինքն դավաճանական ներկայացուցիչները Ռուսաստանի գործակալները, որոնք Հայաստանում ասում են, թե Ռուսաստանը կարող է մեզ պատժել, եթե մենք հանկարծ հանդգնենք Ռուսաստանի ստրկության կարգավիճակը, Ռուսաստանի ստրուկ լինելու կարգավիճակը փոխել արևմտյան դաշնակցի կարգավիճակով, պետք է տեսնենք, որ Ուկրաինան ունենալով Միացյալ Նահանգների իր նոր դաշնակցի բացառիկ աջակցությունը եւ բացարձակ աջակցությունը հանդգնում է ապտակել Ռուսաստանին, սպանել
ռուս զինվորների եւ ոչնչացնել ռուսական զինտեխնիկա եւ դրան զուգահեռ կարծեմ մեկ գյուղ ազատագրել ռուսական զորքերից եւ Մարսելդա շատ հանգիստ, ընդ որում Ռուսաստանը, ասել ենք արդեն այսօր հանրահավաքի ժամանակ նահանջի մեջ է։ Մեկ երկրորդ հերթին այո, Վալդայի ելույթը դա Ռուսաստանի հանձնվելու եւ տարածաշրջանից հեռանալու վկայություն է, որտեղ Ռուսաստանի նախագահը բացահայտ ասում է այն մասին, որ ինքը ըստ էության ձեռք է քաշում Ուկրաինայից եւ սա մեկ ամբողջական շղթային մաս է։ Ռուսաստանը Հայաստանում պրոպագանդիստ դավաճանները ներկայացնում են որպես խորհրդային միության պես մի երկիր, ամենևին այդպես չէ։ Եմջալոց վերադառնալ Ուկրաինայի օրինակին ասեմ, որ ռուսները որպես պետություն եւ որպես իշխանություն հարգում են միայն այն պետություններին եւ ձգտում են միայն նրանց հետ մտերիմ լինել, անգամ փոքրերի, անգամ իրենցից շատ ու շատ թույլերի ուժով, որոնք իրենց կարող են պատասխան տալ, իրենց տեղը դնել եւ իրենց ստրուկն ու ճորտը չեն, ինչպես օրինակ հայերն են, Հայաստանն է ավելի շուտ։ Ցավոք սրտի հայ ժողովրդին էլ ստրկացրել են իրենք։ Ուկրաինայի դեպքը նորից դա է ապացուցում նաև Թուրքիայի օրինակը, որտեղ 4-5 խոշոր հակառուսական ակցիա է տեղի ունեցել, սկսած ռուսական ինքնաթիռի ոչնչացումից, սիրիական երկնքում դեսպանի սպանությամբ Կրիլովի եւ ամենավերջին թարմ դեպքերից մեկը օրինակ պատերազմի ժամանակ ռուսական ուղղաթիռի վստահ եմ կանխամտածված խոցումները Ադրբեջանի կողմից, որը ըստ էության թուրք-ադրբեջանական կողմն է, բայց տեսեք ինչպես են Ռուսաստանում գծնում Ադրբեջանի եւ Թուրքիային, ինչպես հիմա Ուկրաինային ազատություն են տալիս, այսինքն հրաժարվում են Ուկրաինայից, որովհետեւ ուկրաինացիները առաջին Մայդանում ապացուցեցին, որ իրենք ուզում են անկախ լինել եւ իրենք կամային պետություն եւ ժողովուրդ են, եւ թեև ուժեղ չեն այնքան որքան Ռուսաստանը Եվ այդ ժողովուրդները ազատագրում են, վրացիները դա արել են տարիներ առաջ եւ որևէ գին դրա դիմաց չեն վճարել եւ էլի պիտի կրկնեմ որերորդ անգամ ոչնչություն պրոպագանդիստներն են ռուսական, թե ասում են ռուս-վրացական պատերազմի ժամանակ Վրաստանը տարածքներ է կորցրել, ոչ մի մետր հող Վրաստանը չի կորցրել, Վրաստանը ընդհակառակը ձեռք է բերել արդեն լիակատար անկախություն Ռուսաստանից, իսկ տարածքները կորցրել էր Վրաստանը 1993 թվականին, խորհրդային միության անկումից անմիջապես հետո, որը շատ ավելի վաղուց էր եւ բոլորովին այլ իրավիճակ էր, եւ Վրաստանը այդ ժամանակ գտնվում էր Ռուսաստանի փաստացի տիրապետման տակ, քան այն ինչ տեղի ունեցավ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմի ժամանակ, եւ նկատի ունեցեք, վրացիները պատերազմեցին ռուսների դեմ եւ իրենց դրանից ոչինչ չեղավ, ընդհակառակը հիմա ռուսները գծնում են վրացիներին եւ տուրիստներ են ուղարկում Վրաստան եւ Վրաստանի մասին շատ լավ են արտահայտվում այլևս Այսինքն մենք պիտի դուրս գանք այս միջնադարից, այս միջնադարում մենք միջայլոց ավելի խելացի ենք եղել, քան հիմա։ Միջնադարում հայկական հասարակությունը վերածնունդ է ունեցել, մշակութային, նաև քաղաքական։ Միջնադարում մենք բավական շատ հարցերում, մասնավորապես վաղ միջնադարում թելադրող ենք եղել տարածաշրջանում։ Այսօր մենք դարձել ենք ողորմելի մի հասարակություն, ողորմելի վիճակում գտնվող պետություն ըստ էության չկա Հայաստանում այլևս, կա հայրենիք, որը նույնպես մենք ըստ էության զոհաբերում ենք Ռուսաստանին եւ թշնամուն, որը Ռուսաստանի դաշնակիցն է։ Երևի այնց է, որ միջնադարում չկար հանրային հեռուստաընկերություն, չկար Ռուսաստան եւ նրան ծառայող 5-րդ տալիք, չկար նաեւ Սորոս, նա փողերով սնվող KGB-ի ամբողջ ցանցը, որը պետք է Սորոսի անվան տակ ամբողջ Հայաստանը ծախել Ռուսաստանին։ Ես ասեմ, ամենաուժեղ Սորոսները նստած են Կրեմլում, իսկական Սորոսները Կրեմլում են, իսկ բուն Սորոսը, Նյու Յորքում բնակվող Սորոսը ըստ էության ոչինչ է։ Ուզում եմ ասել նաև, որ չկար նաև միջնադարում Նիկոլ Փաշինյան, եւ Նիկոլ Փաշինյանը այն բացառիկ երևույթն է հայոց պատմության մեջ,
որը կատարել է մի բան, արել է մի բան եւ տվել է այս ժողովրդին եւ պետությանը վնաս կամ վնասներ եւ դեռ տալու է, որպեսզի մենք չենք տեսել ոչ ամենահայտնի մեր պատմության մեջ մինչեւ այս պահը եղած մինչև 1 տարի առաջ եղած դավաճանների մոտ, ինչպես օրինակ Պետրոս Գետադարս կաթողիկոսը, որը ըստ էության փաստացիորեն հանձնեց անին, եւ ոչ էլ Վասակ-Սյունին, որը մեր պատմության ամենակարևոր դրվագներից մեկում ըստ էության դավաճանություն գործեց, թեև հետո փորձեր եղան մասնավորապես 20-րդ դարում կամ մեր օրերում 21-րդ դարի սկզբին արդարացնելու Վասակ-Սյունին, բայց դավաճանների, այդպես հիշում ենք նաև Մերուժան Արծրունին եւ այլն, դավաճանների պակաս մենք չենք ունեցել պատմության մեջ, բայց որևէ դավաճան չի տվել այն վնասները այս երկրին, ինչ տվել է սա։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը եզակի է հայոց պատմության մեջ։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը եզակի է մարդկության պատմության մեջ։ Եվ ցավոք սրտի այս հարցում, այս ողբերգական հարցում նույնպես մենք եղանք առաջինը մարդկության պատմության մեջ եւ աշխարհում։ Մենք սիրում ենք գլուխ գովել, որ այս հարցում առաջինն ենք, այն հարցում առաջինն ենք, մեկ-երկու բացառությունից բացի կամ բացառությունից անդին այդ առաջինը միշտ ամենասարսափելի հիմարության կամ սարսափելի արատ է վկայում եւ օրինակ մենք առաջինն ենք, որին կործանում են, ցեղասպանում են, ոչնչացնում են եւ երկրորդ անգամ ընդ որում հայրենազրկում են եւ մենք քնած ենք, միակն ենք աշխարհում, ինչպես ընդ որում նույն պետությունները նույն մեխանիզմերով։ Այո, եւ մենք դասեր չենք խաղում, մենք 300 տարի մեծ հաշվով, իսկ ավելի կոնկրետ ուղիղ 100 տարի առավել փոքր հաշվով որևէ դաս չենք խաղում, մենք չենք հասկանում, որ Ռուսաստանն է ոչնչացնում կամ ոչնչացման հանձնում Հայաստան։ Մենք չենք հասկանում, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ անհնար է ապրել բարեկամության մթնոլորտում, որպես հարևաններ, այո, հնարավոր է, եթե պարիստ քաշենք, բետոնից բարձր պարիստ, իհարկե ազատագրելուց հետո մեր կորսված տարածքները, մասնավորապես Ադրբեջանի մասին է խոսքը, եւ ապրենք Ադրբեջանի հետ, այո, հնարավոր է պարսպի այս կողմում ապրել, երբ մեր իրավական եւ պատմական տարածքները վերադառնան մեր գիրկը։ Հակառակ պարագայում անհնար է, բայց տեսեք, սրանք տանում են երկիրը իբրև թե համակեցության, բայց դա համակեցություն չի լինելու, դա լինելու է գոյություն Ադրբեջանի եւ Թուրքիայի կազմում, որը հավասարազոր է շատ արագ չգոյության, այսինքն գոյություն չենք ունենա հաշված տարիների ընթացքում, որպես ազգ, որպես պետություն իհարկե մենք արդեն գոյություն չունենք ըստ էության, փաստացի։ Դասեր չենք խաղում, չենք խաղում։ Մենք դասեր չքաղող ազգերից ենք։ Իսկ գիտեք ով էր նաև դասեր չքաղող ազգ, ովքեր էին։ Աղվանները, այն աղվանները, որոնք այսօր չկան եւ որոնց երկրի մի մասի վրա հաստատվել է Ադրբեջանի տիրապետությունը։ Ես կասեի ամբողջ տարածքի վրա աֆղանների։ Նրանք մեզ շատ մոտ էին մշակույթով, նրանց գրերը ստեղծել էր մեր Մաշտոցը, նրանց եկեղեցին ըստ էության ենթարկվում էր հայ առաքելական եկեղեցուն, էլի մեր ազդեցության տակ էր, եւ իրենք արեցին մի բան մեզանից առաջ, որը մենք հիմա ենք, կամ այսօր իրենք չկան եւ իրենց տեղը կա հզոր Ադրբեջան։ Եվ վաղը եթե այսպես գնա Երևանի տեղում լինելու է էլի հզոր Ադրբեջան։ Այսինքն ժամանակն է ստապվելու, ժամանակն է հասկանալու, որ այլևս այս երկրում կա միայն մեկ ուժ, որը իզորու է երկիրը փրկելու, որը կազմակերպված ուժ է, որը ունի դեղատոմս, որը գաղափարական ուժ է, որի հետևորդները գաղափարի համար են փողոցներում, ոչ թե փողի, որի հետևորդները բոլորը նվիրյալ են եւ որը անընդհատ հզորանում է, դա ազգային ժողովրդավարական բևեռն է, կարճ ասած բևեռը։ Այլ ընտրանք չկա։ Առնվազն կա նպատակ եւ կա ցանկություն փրկել Հայաստանը, փրկել երկիրը։ Տեսեք, ընդամենը մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը արեց մի հայտարարություն, որի հիման վրա դատախազությունը շատ բան պետք չէր, որ հայրենիքի դավաճանության հոդվածով այդ մարդուն ձերբակալած լինեին։ Այսինքն հայտարարությունն մասին, որ ինքն է հրամանով հետ քաշել զորքերը Սյունիքից։ Տեսեք, ընդամենը ամիսներ առաջ, երբ ռուսական զորքերն էին տեղակայում Սյունիքում, նույն կետերում, դա հիմնավորում են հանգամանքով, որ հնարավոր ագրեսիայի դեպքում ռուսական զորքերը պետք է պահեին Սյունիքը։ Այսօր ինքը փաստորեն հայտարարությունով
փաստեց մի բան, որ ռուսական զորքերի այնտեղ տեղակայումը ոչ մի ընդհանուր բան չուներ ագրեսիայից պաշտպանվելու եւ հնարավոր բախումներից ավելի մեծ կորուստներից խուսափելու համար մարդը հրամայում է հանձնել երկիրը եւ դուրս բերել զորքերը։ Երկրորդը դրանից հետո ինքը հրաժարվում է ճանաչել Ադրբեջանին որպես ագրեսոր։ Իսկ որ ասում եմ այդ քայլացիների ամբողջ ասում իր ղեկավարած այդ համայնքը այդ սեկտան, այսպես ասած, թուրքա-ռուսական սեկտա։ Այս երկու հանգամանքը, այս երեք հանգամանքը ցանկացած երկրում սահմանադրության խախտման համար, չէ՞ որ երկրի սահմանները ամրագրված են սահմանադրություն։ Դատախազությունը պետք է կալանավորված լինի այդ մարդը։ Բայց տեսեք, ինքը հրաժարվեց ագրեսիան ճանաչելուց, ինքը դրանով հայտարարեց ռուսական զորքերը այդտեղ բոլորովին էլ Հայաստանի սահմանները պաշտպանելու համար չեն տեղակայված եւ ինքն է զորքին հրաման տվողը, որպեսզի հանձնեն այս կամ այն տարածքը։ Ես հասկանում եմ, որ երբ որ մի օր ունենք պետություն, այս ամեն ինչը հայկական Նյուրնբերգում կարելի է դնել սեղանին, փռել սեղանին եւ համապատասխան հոդված ընդունել։ Իսկ այսօրվա այս իրավիճակով հնարավոր համարում եք ինչ որ հետևանք որ կունենան այս հայտարարությունները։ Շատ լավ հարց է Վարդան։ Ուզում եմ ասել, որ 30 տարի տեղի ունեցել վատսական սելեկցիա եւ ես դա կհամեմատեմ շների բուծման հետ։ Օրինակ, շների բուծման եւ ձիերի բուծման հարցում տեղի է ունենում դրական սելեկցիա։ Ինչ է դա նշանակում, այսինքն ցեղատեսակները վերցնում են, խառնում են իրար կամ առանձին շների միևնույն ցեղատեսակի մեջ լավագույն ներկայացուցիչներին խառնում են իրար հետ եւ ծնվում են առավել լավ սերունդներ, հետո այդ առավել լավ սերունդները այլ մեկ այլ առավել լավ զույգի սերունդների հետ են խառնում եւ այդպես անընդհատ փորձում են որակը բարձրացնել։ Դա կոչվում է սելեկցիա կամ պոզիտիվ սելեկցիա, դրական սելեկցիա։ Այսինքն դրական ընտրում կամ բուծում։ Հայաստանում 30 տարի Ռուսաստանի հովանու ներքո իրականացվել է բացասական սելեկցիա եւ խոսքը վերաբերում է ղեկավարներին։ Մեկը մյուսից ավելի եւ ավելի վատն է եղել եւ իրենք այդ նույն բացասական սելեկցիան պարտադրել են ամբողջ պետական համակարգին, երկրին, դրա համար մենք ունենք զազրելի մակարդակի հեռուստատեսություն, խուժան մակարդակի սերիալներ, այսինքն իմ ջանից խուժանը գրական բառ է, այսինքն փողոցի վայրագ մակարդակի սերիալներ, որոնք սերունդներ են դեբիլացրել, անկեղծ ասած ես կարծում եմ թե որևէ մեկը դրանք չպետք է որ դիտի Հայաստանում, բայց մի քանի անգամ առիթ ունեցա տարբեր առիթներով մի քանի մարդկանց տներում լինել Երևանում եւ տեսա որ այդ նողկալի սերիալները միացված են, այսինքն մարդիկ նայում են Հայաստանում եւ դա չի կարող չդեգրադացնել մարդկանց ուղեղները։ Բայց սերիալները միայն մի օրինակ են, երաժշտությունը ում էին տալիս ժողովրդական արտիստների կոչումներ, բաներ, այդ ամեն ինչը գիտեք, ինչպիսի արտիստներ բուծվեցին, երբ իսկական արվեստագետները դաշտից դուրս մղվեցին, ինչպիսի կերպարվեստ բուծվեց, ինչպիսի միջոցառումներ էին անում, այսինքն հանրային գիտակցությունը ապականեցին։ Եվ դա արեցին ըստ էության ծրագրված, որպեսզի իրենց այսպես ասեմ, այսպիսի սկզբունք կա քաղաքագիտության մեջ, եթե մի իշխանություն ապօրինի է կամ եթե մի իշխանություն հակաժողովրդական է առավել լայն ձևակերպմամբ ասեմ եւ ցանկանում է իշխանություն մնալ երկար ժամանակ, չի ցանկանում ժողովրդավարություն հաստատել, ապա նա ձեռնարկում է հասարակության դեբիլիզացիայի process։ Այդպիսի օրինակներ աշխարհում շատ կան, որտեղ տարբեր աստիճանի դեբիլիզացիաներ են իրականացնում։ Հայաստանում բարեհաջող ընթացել է հասարակական առանձին դերտերի դեբիլիզացիայի գործընթաց եւ դա չէր կարող արդյունքներ չտալ։ Դրա համար մենք այսօր ունենք դեբիլներ, որոնք օրինակ երբ բևեռը անում է որևէ ցույց հայրենիքը փրկելու բանով, գալիս են օրինակ այսօր միկին մեր հաջորդ ցույցի հավաքի թռուցիկը փոքրիկ երթի ժամանակ մոտեցավ ցուցադրաբար պատռեց եւ տվեց Արա Պապյանի ձեռքը։ Ես օրինակ ծափահարում եմ Արա Պապյանին, որ չշպրտեց այդ դեբիլի դեմքին
բայց հավանաբար դեբիլների հետ այդպես չեն վարվում, ուղղակի նայում են որպես դեբիլի եւ անցնում են առաջ, ինչը եւ արեց Արա Պապյանը։ Ինձ 3 չառաջին օրը Վանաձորում հայհոյում եմ ես մի նկար հրապարակեցի այդպիսի հայհոյիչի, բայց նա միակը չէր, էլի կային մի 2-3 դեպք այդպես եղավ 3 Վանաձորում, 2 դեպք եղավ Գյումրիում դրանից 1 օր առաջ, մի 3 օր առաջ, այսինքն դեբիլիզացիան տվել է իր արդյունքները։ Մարդիկ ասում են թողեք հանգիստ ապրենք, ինչ եք ուզում, իրենք չեն հասկանում, որ իրենք հանգիստ սատկում են, ոչ թե հանգիստ ապրում են։ Եվ հանգիստ դուրս են գալու մեջտեղից։ Հիմա նաև մի բան էլ ասեմ, որ այս կոշտ բառապաշարը, որը ես օգտագործում եմ, ինձ ասում են, երբեմն ասում են կոշտ է, չի կարելի այդպիսի բաներ ասել, բայց ես ժողովրդին դա չեմ ասում, մեր ժողովուրդը բոլորովին այլ բան է, քան այդ արարածները։ Բայց կներեք, այս ծայրահեղ վիճակում, եթե մենք դեբիլներին չենք կոչում դեբիլ, եթե մենք ապուշներին չենք կոչում ապուշ, մեղմ ասած, եթե մենք անասնական մակարդակի իջած արարածներին չենք կոչում, որ իրենք չենք ասում, որ իրենք իջել են անասնական մակարդակի, բա մենք ինչպես ենք ցույց տալու, որ մնացածը այդպեսին չեն։ Ինչպես ենք կոնտրաստ ստեղծելու եւ ինչպես ենք ոտքի հանելու նրանց, որոնք պարզապես քնած են։ Բայց դա ես հիմա ձեր հարցին, եթե թույլ կտակ, ես մի քիչ շեղվեցի, հիմա դառնամ եւ պատասխանեմ։ Բացական սելեկցիայի պայմաններում պետական իշխանական համակարգում բուծվել են ստորակարճ ստրուկներ։ Մենք դա տեսնում ենք ոստիկանության, իդեմս ոստիկանության համակարգի, որտեղ գերակշիռ մեծամասնությունը, չեմ ուզում ասել բոլորը, գերակշիռ մեծամասնությունը ես ասում եմ բոլորը, որտեղ հակառակ դեպքում անհայրենիք, անազգ արարածներ են եւ հայ կամ մարդ կոչել այդպես բան է, մեղք է։ Դատախազությունը ըստ էության նույն պատկերն է։ Ովքեր են այսօրվա դատախազությունը ստեղծել։ Ստեղծողներից ամենակարկառուն դեմքերից մեկը Աղվան Հովսեփյանն է։ Եվ այստեղ մեկնաբանություններ անել պետք չի։ Դատախազությունը հաստատ որևէ բան չի ձեռնարկելու սրա դեմ։ Դատախազությունը սրա գործիքն է։ Ինչի մասն է խոսքի։ Ով է այսօրվա գլխավոր դատախազը, նայեք։ Ով է նախկին գլխավոր դատախազը, օրինակ Գեորգ Կոստանյանը նախկին գլխավոր դատախազն։ Ովքեր են դրանք։ Իմ ջելոց ես Գեորգ Կոստանյանին գիտեմ համալսարանից, համալսարանում մենք միասին ենք սովորել նույն տարիներին, ես պատմության ֆակուլտետում էինք իրավաբանականում։ Եվ այդ մարդիկ ինչպիսի համակարգ պիտի ստեղծեին։ Ես ուզում եմ մեկ այլ բան ասել այս համատեքստում։ Տեսեք, դուք ասացիք, որ ինքը հրաման է տվել եւ ինքն ընդունեց, որ հրաման է տվել զորքերը հետ քաշվելու։ Եվ զորքերը քաշվել են հետ։ Այդպես է եղել ըստ էության կարելի է ենթադրել ամբողջ պատերազմը։ Ես ուզում եմ հարցնել, ուր էին այն գեներալները, որոնք աստղեր էին ստացել, որոնք ճոռոմ բարբաջում էին հայրենասիրության դիրքերից ելնելով, ովքեր են դրանք։ Մենք ընդունում ենք արդյոք, որ գեներալների գերակշիռ մեծամասնությունը, էլի թերևս դիպլոմատիկորեն չասեմ բոլորը, ուղղակի անասուններ են եղել կամ իրենց պահել են անասունների պես։ Համագործակցել են։ Բայց գիտեք ինչ կա, վերջի վերջո այնպես չի, որ բոլորը իրենցից պաշտել են թուրքերին կամ պաշտել են ռուսներին, չէ, այդպես չի։ Բայց այդ դեպքում իրենք կլինեին ուղղակի դավաճաններ։ Անասնականությունը կայանում է նրանում, որ իրենք ստանում են դավաճանական հրաման եւ այնքան ողորմելի են, այնքան չեն համապատասխանում իրենց ուսադիրներին, որ կարող են իրենց թույլ տալ հայրենիք հանձնել թշնամուն դավաճանական հրամանների եւ հրահանգների արդյունքում եւ ոչինչ չձեռնարկել։ Ես ուզում եմ հարցնել, ով է Օնիկ Գասպարյանը, որին այդպես աստվածացրել էին մինչեւ պատերազմ եւ պատերազմից հետո էլ հաճախ այդպես բան էին անում եւ երբ թված թե տղամարդկային եւ զինվորականի պատվին հատուկ քայլ է անում, ես ինքս նույնպես ասացի, որ այդ դրվագում սատարում եմ իրեն։ Բայց ով է դա։ Արդյոք տղամարդ էր Օնիկ Գասպարյանը, ես նկատի չունեմ սերի առումով, արդյոք քաղաքացի էր Օնիկ Գասպարյանը, արդյոք հայ էր Օնիկ Գասպարյանը, արդյոք հայաստանցի էր, արդյոք նա ընդհանրապես իրավունք ուներ լեյտենանտից բարձր կոչում ունենալ, լեյտենանտ էլ իրավունք չուներ, ով էր դա ընդհանրապես, այդ արարածը ով էր, գլխաշտաբի ղեկավարը, հիմիկվա գլխաշտաբի ղեկավարը ով է ընդհանրապես, ով է պաշտպանության նախարար, այդ մարդիկ եթե կան, եկեք խոսենք այդ մարդկանցից, մենք գիտենք ով է Նիկոլ Փաշինյանը, լավ, մենք դա գիտենք,
Լավ, Նիկոլ Փաշինյանը միակն է, դա էլ ասեցինք հայոց ամբողջ պատմության մեջ։ Բայց ով է այս պետական համակարգը։ Արդյոք դրանք նույնպես հայեր են, Հայաստանի քաղաքացիներ ոչ։ Դրանք շատ ավելի վատ են, քան նա, որը կոնկրետ միսիա է կատարում։ Որովհետև նա որ միսիա է կատարում ինքը այդպեսին է, բայց նրանք ովքեր պարտավորություն ունեն եւ պարտականություն ունեն դա թույլ չտալու, որպեսզի դա տեղի չունենա, բայց թույլ են տալիս, որովհետև ողորմելի աշխատավարձ են ստանում, որովհետև այնքան անուղեղ սալդաֆոններ են, բայց անուղեղել չես կարող կոչել, որ վախենում են եւ հրամաններ են կատարում ապօրինի եւ դավաճանական, դրանք ամենամեծ պատասխանատուներն են։ Ես ես ասեմ, այն պետական ապարատի աշխատողները, դատախազները եւ զինվորականները, որոնք դեռևս կարող է ինչ որ մի պահի իրենց դրսևորեն որպես արժանապատիվ քաղաքացիներ երկրի եւ արժանապատիվ պաշտոնյաներ, այդ մարդիկ, այո, այդ մարդիկ իհարկե այս ընդհանրությունից պետք է դուրս դիտարկվեն, բայց այդպիսիներին մենք հիմա չենք տեսնում։ Եվ գիտեք ինչ, Աստվածչանի դրանք ի հայտ գան այն պահին, երբ այլևս ոչինչ պետք չի։ Իրենք այդ պահին ի հայտ չեն էլ գա, իրենք կգնանք սկսեն ծառայել Էրդողանին կամ Ալիևին։ Պուտինին արդեն ծառայում են։ Հայկական բանակը իմիջիայլոց այսօր մենք ասեցինք հանրահավաքի ժամանակ եւ սա բավական լուրջ տեղեկություն է։ Մենք ունենք տեղեկություններ ըստ օդում կախված լուրերի, ինչպես ընդունված է ասել, բայց այդքան էլ օդում կախված չի։ Հայկական բանակը ըստ էության ոչնչացված է եւ դա փաստ է ըստ էության։ Եվ պաշտպանության նախարարություն ամեն օր աշխատանքի են գնում շուրջ 100 կամ մինչև 100 ռուս գնդապետներ, փոխգնդապետներ եւ գեներալներ, որոնք նստած են համակարգիչների առջևս նույն տեղեկությունների եւ ղեկավարում են, կառավարում են ոչ թե հայկական բանակը, այլ հայկական բանակի ոչնչացման գործընթացը հայկական բանակը կառավարելու միջոցով եւ հայ այսպես կոչված գեներալները դա հանդուրժում են եւ տեսնում են, որ իրենք ինչ ասեմ, դրանց գլխին օրինակ սարքում է ոմն մեկը եւ իրենցից շատերը դուրս են թռչում համակարգից, շատերը դնում են բանդ, բայց միևնույն է դրանք ոչ տղամարդ են, ոչ զինվորական են, ոչ մարդ են, չգիտեմ ինչ են։ Այնպես որ ասում եմ ձեզ, հիմնական մեղավորին ամեն ինչի հասկանալի է իր դեպքը։ Հասկանալի չէ այն բանակը բացասական սելեկցիայի արդյունք տված մարդկանց, որոնք ըստ էության շատ ավելի ստոր վիճակում են, քան նա, որը բացահայտորեն անում է այն, ինչ անում է։ Սա է ամենակարևոր խնդիրը, այնպես որ ոչ, ձեր հարցին պատասխանելով մեկ նախադասությամբ ասեմ ոչ, որևէ բան առայժմ չի լինելու, դատախազության կողմից երբևէ չի լինելու։ Ոստիկանության կողմից երբևէ չի լինելու, մինչև չլինի Հայաստանում հեղափոխություն։ Բանակի կողմից էլ այլևս ամենայն հավանականությամբ որևէ իրենց պարտքին համապատասխանող քաղաքացիական դիրքորոշում մենք չենք տեսնելու։ Ձեր այդ հանդիպումները ժողովրդի հետ մասնավոր դեպքերի նկարագրությունը ինձ հիշեցրեց երեկվային ելույթից մի հատված Times Square-ում Նյու Յորքի, երբ որ ես նկարագրում էի մի իրավիճակ, երբ այդ տեսակ մարդիկ, որ կարող են թռուցիկ պատրել կամ հայոյել ձեզ, մենք վերցնում ենք վիրտուալ տարածքում, ասում ենք ժողովուրդ ջան, մենք էլ ձեզ չենք անհանգստացնում, ապրեք ձեր համար ոնց ուզում եք, մենք այս չհարմարվողներով տեղափոխում ենք Լեռնա Հայաստան, թողնում ենք մեր դրոշ ընդեղ, ով էլ ուզում է միանում է մեզ, ոնց ժամանակին Նժդեհն արեց, ստեղծում ենք մեր Լեռնա Հայաստանը, այս վիրտուալ տարածքում, եւ այս մարդկանց թողում ենք հանգիստ։ Ես ուզում եմ այդ մարդիկ մի պահ պատկերացնեն ինչ կկատարվի իրաց հետ, եթե այս պայքարող խումբը, այս ամեն ինչը մոռացած, ամեն ինչը դրած զոհասեղանին իրենց կներեք փրկելու համար, չէ ուզում մարմնի մասը ասեի, իրենց փրկելու համար ամեն ինչ մոռացած կռիվ են տալ իրականությանից, իսկ այդ չլիներ դա, այդ կռիվանողները ստեղծեն իրենց Հայաստանը, փոքր մեծ էական չի։ Ու իրենց թողեին հանգիստ, էլ ոչ միտինգ գալու կոչեր կանեինք մենք,
ոչ իրանց խելքի բերելու, դարձի բերելու, արթնանալու կոչեր կանեին, կլիներ երկու Հայաստան, կռվողների, հայերի եւ հարմարվողների, իրանց համար որ մեկն է, ոստացույցն է, իրանց վերևում տակը, կողքը, չգիտեմ։ Եվ այդ Հայաստանը, ես մի պահ, ես խորհուրդ կտայի, պատկերացնել դա հետևանքները եւ եթե դառնա դա իրականություն։ Այդպիսի մարդիկ պատկերացնել չեն կարող, Վարդան։ Մենք խոսում ենք անուղեղների մասին։ Դուք ասում եմ հայհոյողը ինչ տիպի մարդ լինի, որ հայհոյի այս երկիրը փրկելու համար պայքարողներին իրենց ամեն ինչը զոհաբերած մարդկանց։ Այսինքն պետք է մարդ չլինի, չէ՞, կոպիտ ասած դա պետք է կենթանու մակարդակի մեկը, բայց կենթաներին չեմ ուզում վիրավորել, որտեղ կենթանիները շատ ավելի բարձր արարածներ են, քան այդ մարդիկ։ Հիմա դուք ասում եք ինչ կլինի, իրենց կգան, իրենց վիզը կկտրեն կամ իրենք կսկսեն լիզել թշնամու կոշիկները, որին համարում են բարեկամ։ Այդ մարդկանց հետ ամեն ինչ պարզ է եւ այդ մարդիկ մեր թիրախը չեն հանդիսանում, այսինքն մենք իրենց վերաբերվում ենք խղճահարությամբ, մենք հասկանում ենք, որ հեղափոխությունից հետո, իսկական հեղափոխությունից հետո եւ երկիրը փրկելուց հետո, երբ բևեռը գա իշխանության, այդ մարդկանց հետ գործ ունենալու միակ միջոցը նրանց կրթելն է պետական ճիշտ ինֆորմացիոն տեղեկատվական դաշտ ստեղծելու միջոցով ամենազգունի իր տականքը մեր տականքը ինչպես Նժդեհն է ասել յուրահատուկ է եւ շատ ավելի անգավոր տականք է, բայց այդ տականքից ազատվելու ձև կա եւ այդ ազատվելու ձևը նրան կրթելն է, որպեսզի գոնե նրա սերունդները չլինեն տականք իրենց ծնողների պես։ Եվ դա լրիվ հնարավոր տարբերակ է, այսինքն դավաճանության մտայնությունը, մոտեցումը, ցեղասպանին ներելու մոտեցումը, երկրի համար, սեփական հայրենիքի համար չպայքարելու գաղափարախոսությունը պետք է արմատախիլ արվի պետական, տեղեկատվական, կրթական, քաղաքականության միջոցով։ Դա հնարավոր է անել 5 տարվա ընթացքում։ Ամենաշատը 5 տարվա։ Ես ձեզ համաձայն եմ, պարոն Մարտիրոսյան, բայց չվերցնենք այդ խավին, որ մտածելու ունակ չի, եւ դրան անպայման կրթել է։ Բայց ես վստահ եմ, որ դրա մեջտեղում, այս երկուսի մեջտեղում, էլի խավ կա ու բավականին մեջ չէ։ Ու իմ համոզմունքն իրանց մոտ այն տպավորությունն է, որ ինչ որ կատարում է պետության մեջ, այդքան էլ իրանց գործը չի, դե կռվողը կա, պայքարողը կա, խոսացողը կա, տուժողը կա, շահողը կա, ինքն դեռ անելիք չունի։ Իմ թիրախը ճիշտն ասած ավելի շատ իրանք են։ Եվ ես ուզում եմ իրանք մի պահ պատկերացնեն, որ հարգելիներս, որ դուք ամեն օր գնում եք աշխատանքի գալիս, դեր առօրյայով եք զբաղված։ Որ նորմալ է, մարդների առօրյան է պետք է ունենա, էլի։ Բայց այն ինչ որ կատարվում է ձեր շուրջը, պատկերացրեք դուք այնտեղ ունեք պարտականություն եւ մասնակցության պարտականություն։ Եվ մի պահ էքսերտին եմ ասում, պատկերացրեք, երբ որ էլ չկա բևեր, չկան հալող ուժեր, ընկերներ, հա, ասենք անհատ մարդիկ, որոնք կավասկի բևերին էլ չեն ճանաչում, չեն էլ ալում, բայց հասկանում են, որ ինչ-որ մի բան պետք է անել, այս վիճակից դուրս գալու համար։ Եվ իրանց հարց եմ տալիս, դու մի բան պատկերացրեք, որ չկա Վարդանը, չկա Հայկը, չկա Բևերի բարձրախոսը եւ ընդհանրապես ձեր զահալեն տանող չկա։ Ձեզ թողել ենք հանգիստ, մենք մեր կներեք վեշերը հավաքել ենք, ստեղծել ենք մեր Հայաստանը, ձեզ էլ ասել ենք հանգիստ ապրեք ձեր ընտրած Նիկոլ Փաշինյանի հետ։ Դուք մի պահ պատկերացնում եք այդ մարդկանց հոգեվիճակը։ Ուրեմն նախորդ խումբը, որ ես խոսում էի, դա ժողովուրդ չի։ Դա Նժդեհի խոսքերով ասած ազգի տականքն է։ Այս խումբը, որի մասին դուք խոսում եք, դա արդեն ժողովրդի մի մասն է։ Հուսով եմ մեծ մասը չի, բայց մեծ մաս է։ Մեծ մաս է, բայց մեծ մասը չէ։ Այսինքն ինքը որոշակիորեն ծավալուն մաս է, բայց ամբողջ ժողովրդի մեծ մասը չէ։ Ես շատ հուսով եմ, որ ճիշտ եմ պատկերացնում այդ խմբի չափերը մոտարապես։ Հիմա այո, մեր թիրախը նույնպես այդ խումբն է, եւ այդ խմբի մեջ քիչ չեն մոլորվածները, այդ խմբի մեջ քիչ չեն դեպրեսիվ մարդիկ, այդ խմբի մեջ քիչ չեն որոշակի կրթության պակաս ունեցող մարդիկ, որոշակի ապակողմնորոշված մարդիկ, դա բավական խառը խումբ է։ Եվ ըստ էության այդ խումբը բավական դժբախտ խումբ է, որովհետեւ այդ խումբը դժբախտություն ունի չտեսնելու կամ ընտրություն կատարելու հրաժարվելու տեսնելու ճշմարտությունը։
Հենց այդ խմբի համար ենք մենք անընդհատ գոռում, գոչում, փողոցները չափչփում ամեն օր, արժանանում հայհոյանքների, նաև արժանանում գնահատանքի, այդ խմբի համար ենք մենք կատարում զոհաբերությունները մեր բոլոր անձնական, գործնական եւ այլ բնույթի, որպեսզի կարողանանք արթնացնել որոշակի զանգվածների այդ խմբից, բայց մենք մի բան ենք հասկանում, անգամ այդ խումբը կամ այդ խմբի այն հատվածները, որոնք չեն արթնանալու, անգամ նրանք անկարող են լինելու որևէ բան փոխել այս երկրում։ Այս երկրում փոխել եւ այս երկիրը փրկել կարող է մի ոչ մեծամասնություն կազմող խումբ, մարդկանց խավ, որը նույնպես այս կամ այն պատճառով հաճախ երբեմն դրա հատվածները, ուշ է միանում մեզ, բայց այնուամենայնիվ միանում է, եւ դա գիտակից կամ բարձր գիտակցություն ունեցող մասն է կամ այն մասն է, որը բավական արագ է ըմբռնում, որտեվ նորմալ է մարդը կարող է դանդաղ ըմբռնել ինչ որ բաներ, որը բավական արագ է ըմբռնում իրականությունը։ Այստեղ խնդիրը այն է, որ մենք շատ ժամանակ չունենք, որպեսզի դանդաղ ըմբռնողներին սպասենք։ Հետևաբար կա որոշակի կրիտիկական զանգված, որը երբ ձևավորվեց այս ոչ շատ մեծաթիվ խմբերի միասնությունից մեր շուրջը, Բևեռի շուրջը եւ երբ իրենք դառնան Բևեռ, այդ ժամանակ հնարավոր կլինի խոսել երկրի փրկության կոնկրետ քայլերի մասին։ Դրա համար մենք անընդհատ անում ենք հանրահավաքներ, ինչպես տեսնում եք, մեր հանրահավաքների թիվը ամեն անգամ աճում է, համակրանքը ժողովրդի աճում է, այո, մարդիկ իրականում նրանք ովքեր քնած էին շատ-շատերը զարթնում են եւ մի պահ թափ են տալիս իրենց եւ տեսնում են, որ դեպրեսիան էլ լուծում չի եւ հարգանքս այդ մարդկանց, հարգանքս մեր ժողովրդի այդ հատվածին, նախկինում ապակողմնորոշվածներ կան, որոնք գալիս միանում են, էլի հարգանքս իրենց, այսինքն մենք ոչ քինախնդիր ենք, ոչ բաժանում ենք ժողովրդին, ոչ բան, մենք հասկանում ենք, որ կա մի խումբ, ուզում եմ այս բառը ընդգծել, խումբ, որը տականքային խումբ է, որը կողմ է դավաճանությանը, որը կողմ է քիրվայությանը, որը չունի հայրենիք, որը չունի ազգ, որը Տեր-Պետրոսյանիզմով է տառապում, որը դրանով ոչ թե տառապում է, այլ երջանիկ է։ Դա մեզ համար այո այդպիսի խումբ է, որը կործանում է ամբողջ ազգը, ամբողջ ժողովրդին, մեր հայ ժողովրդին։ Բայց ժողովուրդ ունի այլ շերտեր եւ այդ մարդկանց մենք չենք համարում ժողովուրդ։ Մեզ համար ժողովուրդը դա թեկուզ քնած, թեկուզ դեպրեսիայի մեջ, թեկուզ ոչ մեզ հետ եղող խմբերն են, խավերն են, զանգվածներն են, բայց իհարկե նաև մեզ հետ եղողներն են, այսինքն մենք մեզնով չենք չափում, եւ մեզ համար ժողովուրդը կարող է սխալական լինել, ժողովուրդը կարող է եւ անսխալական լինել, բայց մեզ համար ժողովուրդը այն զանգվածն է, որը դավաճան չէ, ինքն իրեն չի դավաճանում, իր ծնողների գերեզմաներին չի, դա է ժողովուրդը։ Մնացածը ըստ էության մեր մեջ ծնված բաներ են, տեսեք հաճախ լսում ենք խոսքեր, որ սա հայ չի, նա հայ չի, ուրեմն եւ այլն, չէ, այդ գենետիկ կազմվածքը արյան բանի շատ քիչ կապ ունի իրականում կապ ունի, թե դու քեզ ինչպես ես զգում, թե քո ինքնագիտակցությունը ինչպիսին է, այսինքն ազգային էթնիկ ինքնագիտակցությունը եւ գիտեք ինչ կա Հայաստանում բազում հույներ կան, եզիդիներ կան, քրդեր կան, ասորիներ կան, որոնք շատ հայերից շատ ավելի հայ են, ես ունեմ էթնիկ առումով հայ են, այսինքն իրենք շատ ավելի հայաստանցի են, իրենք շատ ավելի այս երկիրը համարում են իրենց հայրենիքը եւ այդ մարդկանց արժեվ պետք է խոնարհվել, որտեվ այդ մարդիկ նվիրյալներ են, հա, ես կես կորեացի գիտեմ հայ իմ ընկերների մեջ, որը ազգությամբ 50%-ով մաքուր կորեացի է, բայց իրեն համարում է հայ եւ իրենից ավելի հայրենասեր մարդ ես շատ քիչ եմ տեսել, եթե տեսել եմ երբևէ։ Այսինքն ինչի մասին ենք խոսում։ Մենք պետք է հասկանանք, որ հայ ժողովուրդը դա այն ժողովուրդն է, որը դավաճան չէ։ Ուրիշ հարց, որ մեր մեջ դավաճանների խմբեր կան եւ դրանք ոչ հայ են, ոչ հայաստանցի են, ոչ հայրենիք ունեն։ Բայց դրանց հետ մենք պետք է կրթենք եւ գանք իշխանության, սա է հարցը։ Ուղղակի ընդհանրացնելով ասեմ, որ այս լուրջ խնդիր է, այստեղ շատ խութեր կան, բաներ կան, բայց մի բան պարզ է, չի կարելի սեփական հայրենիքը դնել
ցեղասպան թշնամու ոտքերի տակ։ Դա արել են եւ անում են հիմա հենվելով առանձին խմբերի վրա։ Երբ լինի քրիտիկական զանգված, այդ բոլոր խնդիրները լուծվելու են։ Դրա համար հենց հիմա նույնպես կոչ եմ անում մեր ժողովրդին, նրանց ովքեր դեպրեսիայի մեջ են, ովքեր հույսները կտրել են, մի կտրեք ձեր հույսերը, մի կտրեք ձեր հույսը։ Կա փրկության ուղի, եւ այդ փրկության ուղին առաջարկում է BBR-ը, բայց մենք չենք տենչում ձգտում իշխանության։ Մենք տենչում եւ ձգտում ենք միայն մի բանի՝ փրկելու Հայաստանը կործանումից, իսկ Հայաստանը ոչնչանում է եւ հայ ժողովուրդը կանգնած է իսկական ցեղասպանության վտանգի առջեւ։ Հետևաբար դուք եկեք լսեք մեզ, միացեք մեզ, բոլորով միասին փրկենք Հայաստանը։ Մեր ժողովուրդը մասամբ թմրած է, բայց մեր ժողովուրդը մեռած չէ, եւ մեր ժողովուրդը չպիտի մեռնի, մենք չպիտի թույլ տանք, որ ժողովուրդը մեռնի։ Այդ դեպրեսիայի մեջ ընկնողներին անձնական փորձից ասեմ, ինձանից լավ դեպրեսիայի մեջ ընկնող չլինեք։ Ես օրերով կորցնում եմ խոսելուս շփվելու ունակություններ ընդհանրապես, բայց երբ հիշում եմ, որ ես չանեմ, ով պետք է անի։ Ու այդ ժամանակ ինչ որ տեղից էներգիա է մեջս արթնանում, ու ես գիշերով զանգում եմ Հայկ Մարտիրոսյանին կամ մեկ այլ կարևոր մարդու ասում եմ զրուցենք եւ ներկայացնենք ինչ է իրականում հիմա կատարվում եւ ինչ է պետք անել, որ Այլոց Վարդան, աշխատանքը, որ դուք կատարում եք, կներեք, որ ընդհատում եմ, շատ կարևոր է եւ անպայման տալու է իր արդյունքը։ Դուք արևելյան ափին, որտեղ հայ համայնքը կազմակերպված չէ ցավոք, որտեղ երբ ես էի նոր տեղափոխվել արևելյան ափ Նյու Յորք, շատ փոքրաթիվ էր համայնք չկար, ես երկար տարիներ անգամ հայերի խմբերի հետ չեմ շփվել, միայն առանձին անհատների, այսպես անձնական մակարդակով էպիզոդներով։ Հիմա որքան հասկանում եմ, ցավոք սրտի ձևավորվել է համայնք, ցավոք սրտի, որտեղ ձևավորվել է Հայաստանի հաշվին, հայաստանցիներ են հիմնականում գնացել, հին սփյուռքը հայերը կտրված են մեծ մասամբ, ոչինչից տեղյակ չեն, ինչ որ շատերը, չեմ ասում բոլորը, բայց շատերը ինչ որ հիմար գաղափարներ ունեն, մակերեսային, ինչ որ կարող են Boston Globe-ից իմանալ Հայաստանի մասին նորությունները եւ այլն։ Կարևոր չէ։ Այն ինչ դուք անում եք, դուք փորձում եք արտնասնել եւ համախմբել New York, New Jersey կամ Tri-State area-ի հայերին, որը շատ կարևոր բան է այն առումով, որ վերջապես եթե սփյուռքը ոտքի է կանգնում որպես ընդհանրություն, մենք Լոս Անջելեսում էլի կազմակերպված համայնք չունենք, բայց խիտ բնակվող, կոմպակտ բնակվող համայնք ունենք եւ BBR-ի այնտեղի վարչությունը ահռելի գործ է կատարում եւ նվիրյալներ են, էլի բացառիկ նվիրյալներ են։ Արևելյան ափում ցավոք սրտի քիչ են այդպիսի մարդիկ, բայց կան, դրանցից մեկը դուք եք։ Եվ սփյուռքում ընդհանրապես պիտի մարդիկ հասկանան, որ այնինչ դուք եք անում, պիտի արվի նաև տարբեր այլ համայնքներում նույնպես։ Մենք Եվրոպայում ունենք այդպիսի գաղափարակից ընկերներ, որոնք էլի բացառիկ նվիրյալներ են, բացառիկ գործ են անում, բայց սա պիտի լինի համասփյուռքյան շարժում նույնպես։ Մենք համահայկական շարժում ենք։ Ազգային ժողովրդարական BBR-ը ոչ թե իշխանության ձգտելու գաղափարի շուրջ ստեղծված կառույց է, որը ոչ թե ֆինանսավորվում է դրսից, ինչպես մնացած կուսակցությունների 99%-ը, այլ դա grassroots movement է, որը ժողովրդական հանրային շարժում է, որի մեջ մի քանի կուսակցություններ կան, այդ թվում եւ ազգային ժողովրդավարական BBR կուսակցությունը, Սասնա Ծռեր կուսակցությունը եւ էլի կուսակցություններ եւ ուժեր եւ անհատներ անկախ, որոնք համախմբվել են երկիրը փրկելու օրակարգի շուրջ, ունեն գաղափարախոսություն, այդ գաղափարախոսությունը ներկայացնում են, օդի մեջ չեն ասում ունենք գաղափարախոսություն, ինչպես մնացած գրեթե բոլորն են ասում, չէ։ Եվ ձեր օրինակը կարծում եմ պիտի վարակիչ լինի նրանց համար, այն համայնքների համար, որոնք դեռ տեղից չեն շարժվում, որոնք դեռ քնած են, եւ ցավոք սրտի մենք ունենք հին սփյուռքի пассивության օրինակը, երբ հին սփյուռքը մեծ մասամբ ցավոք սրտի ապակողնորոշված է կամ հետաքրքրված չէ կամ չի հասկանում ինչ է կատարվում
Եվ սա նույնպես շատ Շնորհակալություն ձեր խոսքերի համար, բայց քանի որ իմ մոտ շատ են կետերը, որի մասին ուզում ապայման խոսեմ, կարճ ներկայացնեմ իմ հանդիպումների շարքից մեկը, որը չուզենալով, բայց ես նախաձեռնեցի հետ, հասկանալով, որ պետք է օգտագործել բոլոր ռեսուրսները, ինչ որ արկային Նյու Յորք։ Նյու Յորքում տեսա մի գեղեցիկ շենքի վրա դրված հայերեն տառերով ազգային առաջնորդական արտադրի ձեր ստատուսը։ Այո, եւ խնդրեցի հանդիպում մեր ընդհանուր ընկերը Տիկին Վարդ անունով զանգեց առաջնորդական խնդրեց հանդիպում իր խոսքով ես գնացի բավականին ջերմ ընդունելություն ժամուկես տևած հանդիպում ես այն տպավորությունն ունեի անկեղծ ասած ուսե այդպես է որ մարդիկ հստակ հասկանում են ինչ է կատարվում Հայաստանում ովքեր են մեղավորներն ովքեր են պատասխանատուները հստակ հասկացողություն կար ես նոր բան կարծես թե չէի ասում ավելի շատ ես իրանց վստահեցնում էի այն համոզման մեջ ինչ որ արդեն կարծես թե իրանք ունեն բայց չունեն մի բան պատկերացում թե իրենք ինչ կարող են անել եւ դասական սփյուռքի մոտ ես իրենց օրինակով եմ ասում հա երկու երևելի մարդ նստած են իրենց ընկալումների մեջ որ այս հարցում իրենք չեն կարող ոչ մի բան անել որովհետեւ Հայաստանի քաղաքացի չեն մեկ եւ ֆիզիկապես չեն գտնվում Հայաստանում երկուսն էլ հիմար արդարացումներ են ասենք առաջ ես փորձեցի ապացուցել որ դա անշուշտ իր նշանակություն ունի բայց սփյուռքում անելիք կա եւ այն ռեսուրսը որ սփյուռքն է տերապետում եթե դա արտնացվի եւ օգտագործվի ճիշտ ուղղությամբ հնարավոր չի Հայաստանի կործանումը չկանխել հա դա հնարավոր է ռեալ դրսել է ուժը եւ կանխել է ինչ որ մեզ սպառնում է ի վերջո իրենց բացատրում եմ արգելիներս եթե դուք 100 տարի ավել օգտագործել եք ցեղասպանության հանգամանքը ինչ որ միջոցառումներ անելու համար դա կլինի հայդատը դա կլինի ձեր ընդհանրապես գործունեության իմաստը ընդհանրապես գոյության եւ գործունեության իմաստը Նիկոլ Փաշինյանը մի սորավությունով վերջը դնելու տամ դուք որպես հա ձեր պնդումով այդ Վահան Քարտաշյանի գործի շարունակող Չէ, ինչ եք ասում, Վահան Քարտաշյանի գործի շարունակող այսօր Սփյուռքում չկա ցավոքսեր։ Լավ, ես գոնե իրանք դրա այդ լոզունգի տակ փողեր են հավաքում Սփյուռքից միլիոններ, հա։ Ես չեմ ասում ինչի վրա են ծախսում։ Մինչ այլոց եթե տեղեկեք Վահան Քարտաշյանի գերեզմանը, գիտեմ, ես եղել եմ այնտեղ։ Մենք ենք գտել եւ եթե տեսել եք դա արժանի չէ այդպիսի ազգային խոշոր հերոսին, այդպիսի գերեզման չի եւ անգամ անունը սխալ էր Քույնզի գերեզմանոցում է գիտեք հայկական հատվածում եւ երբ ես գտնում էի ադմինիստրացիայի հետ գերեզմանատան գնացի խոսեցի եւ չէի կարողam գտնել անունը անգամ որովհետեւ սխալ սպելինգով ված անգամ անունը այս եւ այդտեղ տասնամյակներ թաղումից ի վեր թերևս ոչ ոք չէր այցելել քարն էլ միայն հայերենով է եւ հիմա Վահան Քարտաշյանի անունը շահագործում են ինչ ասեմ ներողություն պարոն Մարտիրոսյան ես եմ դա ասել միգուցե իրանք չգիտեին էլ ում գործ են շարունակում կամ ինչ է նշանակում Վահան Քարտաշյանի գործ շարունակելը դա չեմ վիճակում այսինքն հայդատը բացատրում եմ հայդատի հիմնադրի գործը մի մարդու որ լինելով իրավաբան իր ամբողջ կարողությունը ծախսեց այդ ներդրեց այդ գործի մեջ եւ աղքատության մեջ մահացավ դուք այսօր աղքատության եւ հիվանդության մեջ մահացավ եւ երիտասարդ տարիքում դուք այսօր գաղափար օգտագործելով Իմիջ այլոց սա էլ պիտի ասեմ հանուն ճշմարտության Քարտաշյան երևույթը հայ ժողովրդի համար վերաբացահայտել է Արա Պապյանը եւ իրեն լսելով է որ ես գնացի եւ գերեզմանոցում գտա իր թաղամը Մենք նույնպես հիմա բացատրում եմ որ այդ մի ստորագրությունով վերջ է տրվելու այդ ամեն ինչի հա ուղղակի վերջ դուք նշանակում է դուք ոչինչ չեք կորցրել ասենք մենք ոչինչ չենք կորցրել Արևմտյան Հայաստան այդ ցեղասպանությունը իրականում չի եղել որովհետեւ դա մերը չէ հետեւաբար մեզ չեն կարող ընդերից վտարել նշանակում է որ մենք չենք հայրենազրկվել այս ամբողջը սուտ է եղել ու այս ամբողջ 30 տարվա գանք արդեն ժամանակից պատմությանը որ 30 տարի առաջ հայերը զավթել են
ադրբեջանական տերիտորիա, եւ բոլոր նրանք, ովքեր թաղված են Եղաբլուրում, դրանք ռազմական հանցագործներ են, եւ ոչ միայն Եղաբլուրում։ Դավաճանների գործունեությունը միտված է այդ բոլոր թեզերը, Այո, պատկերացրեք, որոնք իհարկե բոլորս գիտենք, որ ճիշտ հակառակն է եւ այդ թեզերը, որ դուք հիմա թվեցիք, իհարկե դրանք հանցագործ կեղծ սուտ թեզեր են, այո։ Տեսեք, ես այս ամեն ինչը իմ կարծիքով համոզիչ փաստարկելով գալիս եմ ասում, լավ, դուք մի բան, եթե նույնիսկ չգիտեք ինչ անել, բայց դուք գոնե ուզում եք մի բան անել, արեք սկսենք դրանից, ուզում եք թե չէ, հետո մտածենք, եթե ուզում եք, ինչպես, որտեղ ես այդ մեթոդները գիտեմ, գոնե մի մասը, հա, կարող ենք քննարկել, եթե ցանկություն կա, արեք դուք մի հատ որոշեք, ուզում եք թե ոչ, մենք շատ բարեկամաբար բաժանվեցինք, ես զանգ էի սպասում, երկու օրը զանգ ստացա, որ պատասխանը մոտապես համառոտ ասեմ, իրանք ուրախ են, որ մենք անհանգիստ ենք, որ մենք ինչ-որ բան ենք ուզում անենք։ Հիմա ես ձեզ հարց եմ ուզում տալ, եւ իմ հարցին արդյոք դուք պատասխանում եք, բաբշե մենք անելիք ունենք իրար թե չէ, պատասխանը ոչ, որ իրենց քաղաքական թիմը իրենց անելիքն ունի, առանց։ Ես հիմա հարց եմ տալիս ձեզ, որպես Սփյուռքում երկար ապրած մարդ։ Այսուհետ այդ կառույցները ճռճռան անուններով, հա, բառը կներեք, բառի օգտագործանով, համահայկական, համազգային, չգիտեմ, հայ ընդհանուր, Վաշինգտոնի լոբիստական կառույցները, հայկական։ Ես հարց եմ տալի, ինչով են հիմնավորելու իրենց գոյությունն ու գործունեությունը։ Եկեղեցին։ Հələ դան չի ուզում ասնել։ Եկեղեցուց սկսած, որ ուզում եք իմանաք։ Եկեղեցին ոչ թե որպես ինստիտուտ, որտեղ եկեղեցին որպես ինստիտուտ մեծագույն արժեք է, մեր ազգային եկեղեցին, հայ առաքելական եկեղեցու մասն է խոսքը, այլ եկեղեցին որպես զավթված կառույց, որտեղ եկեղեցին նույնպես զավթված է մորթապաշտ, նյութապաշտ, անհայրենիք ղեկավարության կողմից, մասնավորապես Էջմիածնի կաթողիկոսությունը, բայց ես հարցս ինչպես են այդ կառույցները իրենց գոյությունը հիմնավորելու եւ հիմնավորելու իրենց պասիվությունը Հայաստանի վերջնական ոչնչացման։ Վարդան հիմնավորելու խնդիր չունեն, իրենցից հաշիվ պահանջող չկա, դուք եք հաշիվ պահանջում, մենք ենք Բևերն է հաշիվ պահանջում, ելով է հաշիվ պահանջում։ Երբ որ կլինենք իշխանություն, այն ժամանակ հաշիվ կպահանջենք այդ ինստիտուտներից մեծ հաշվով եւ տեսնենք թե ինչ են ասելու եւ դրանց մեծ մասի կարիքը չի լինի կամ կազմերը պետք կլինի փոխել, որովհետեւ իրենք այս ճակատագրական կործանվող պահին դավաճանել են թե Սփյուռքին, թե Հայաստանին եւ հայության ընդհանրապես։ Հիմա ասեմ ձեզ, որքան հասկանում եմ, դուք գնացել եք Անտիլիասի առաջ Նյու Յորքում, որտեղ Էջմիածնի հետ դե ամեն ինչ պարզ է։ Պարզ է։ Ասեմ ձեզ, որ Անտիլիասի պարագայում միանշանակ չի ամեն ինչ, շատ ավելի բարդ է, որովհետև այստեղ պետք է նայենք կուսակցական ասպեկտին խնդրի եւ սրա մասին շատ քչերը գիտեն Հայաստանում, շատ քչերը գիտեն թե Հայաստանում, թե Սփյուռքում։ Մեծի տան Կիլիկիո կաթողիկոսությունը իր թեմերով հանդերձ քաղաքականապես եւ շատ հաճախ նաեւ ֆինանսապես կախված է հայ հեղափոխական դաշնակցությունից։ Գիտենք, որ այսինքն եկեղեցին է կախված դաշնակցությունից։ Չէ, դա բոլորը Չէ։ Ինչպես նվիրատվությունը տալիս է եկեղեցուն, թե դաշնակներին, թե դաշնակներն են հետո ինչ-որ բան են հանգանակում։ Չէ։ Հիմնական Անտիլիասի հիմնական դոնորները տարբեր մեծահարուստ դաշնակցականներ են եղել տասնամյակներ շարունակ։ Եկեղեցին իրականում, եկեղեցու այդ հատվածը իրականում շատ լուրջ քաղաքական եւ ֆինանսական կախման մեջ է եղել եւ հայ հեղափոխական դաշնակցությունից։ Գիտենք, որ հայ հեղափոխական դաշնակցությունը հիմա տրոհված է եւ ամենահարուստ հատվածը, որը արևմտյան ափի, կոպիտ ասած Լոս Անջելեսի հատվածն է, ամբողջությամբ առանձնացած է եւ անգամ իրենք բազմաթիվ հայտարարություններ են արել, վերջինը եղավ կարծեմ 2 շաբաթ առաջ,
որ շատ հստակ մեղադրում էին Հայաստանի Դաշնակցությանը եւ այդ թվում նաեւ Լիբանանի Դաշնակցությանը, որը ըստ էության մի թևն է, իրենք մյուս թևն են, դավաճանության մեջ փաստացիորեն այդպես էր ստացվում իրենց կոչումից հեռանալու մեջ եւ այլն, Լոս Անջելեսին է։ Լոս Անջելեսի Ես ուզում եմ ձեզ ընդհատեմ։ Մեր զրույցի ժամանակ Սրբազանը շատ հստակ նշեց, որ Դաշնակցության աջակցությունը Ռոբերտ Քոչարյանին դա դավաճանություն է։ Ես վստահ եմ, թույլ կտակ ասեմ, բացատրեմ։ Ուրեմն տեսեք, շատ էլի եմ ասում, մի փոքր պիտի ժամանակ տակ, որ այս նուրբ խնդիրը, քանի որ դուք բարձրացրեցիք եւ ես շատ անկեղծ եմ ուզում խոսել, փորձենք լուսաբանել նրանց համար, ովքեր չգիտեն, սա շատ լուրջ հարց է, եւ չեմ ուզում, որ մենք անձրևանոցի պես մեղադրենք բոլորին եւ ամեն ինչ։ Կրկնեմ, սա քաղաքական նուրբ հարց է։ Միացյալ Նահանգների արևմտյան ափի, ոչ թե արևելյան, օրինակ ձեր ափում անջատված չի Դաշնակցությունը Հայաստանից։ Արևմտյան ափում անջատված է եւ արևմտյան ափից է հիմնականում սնվել կուսակցությունը, հիմնականում։ Ամենախոշոր փողերը, ամենակարևոր դեմքերը այնտեղ են եղել եւ այնտեղ են։ Իրենք մնում են Դաշնակցություն, բայց տարբեր Դաշնակցություն, այսինքն իրենք դատապարտում են Քոչարյանական թևը, իրենք դատապարտում են այն ամեն ինչ որ անում է այսօր բյուրոն։ Հիմա այնուամենայնիվ Լիբանանի Դաշնակցությունը եւ նաեւ Իրանի Դաշնակցությունը գտնվում է ըստ էության Հրանտ Մարգարյանի թևի ազդեցության տակ։ Եվ Լիբանանի ազդեցությունը Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսության վրա քաղաքական եւ ֆինանսական օբյեկտիվ պատճառներից ելնել, որովհետեւ կաթողիկոսությունը գտնվում է Անտիլիասում, Բեյրութում ըստ էության Բեյրութի արվարձան է, բայց Բեյրութը մեծ հաշվով եւ չես կարող Լիբանանում գոյություն ունենալ եւ Լիբանանի ըստ էության հայկական միակ ծանրակշիռ ռամկավարներ, հնչակյաններ, թողնենք մի կողմ, միակ ծանրակշիռ կուսակցությանը հաշվի չառնել, որտեղ նաեւ այնտեղ խնդիրներ կան, շենքերի խնդիրներ կան եւ այլն, շատ չմանրամասնանամ։ Դա չի նշանակում, որ օրինակ Արամ կաթողիկոսը, Արամ առաջինը չի դիմադրել կամ չի դիմադրում Դաշնակցության որոշակի ճնշումներին կամ որոշակի միջամտություններին։ Դա չի նշանակում, որ Արամ կաթողիկոսը համաձայն է, ես չգիտեմ, ես իր հետ վերջին շրջանում չեմ խոսել եւ տեղյակ չեմ, ինքը ինչպես է մտածում, բայց ես հստակ պատկերացնում եմ մեխանիզմը։ Եվ որքան տեղյակ եմ եւ իրեն անձամբ ճանաչելով կաթողիկոսին, գիտեմ, որ ինքը ինքնուրույն բավական բաներ արել է, բայց չի կարող զերծ մնալ կուսակցության ազդեցությունից եւ չի կարող ընդհանրապես անտեսել կուսակցությունը։ Կուսակցությունը ունի հսկական ազդեցություն, նաեւ նկատի ունեցեք, թեմակալ առաջնորդների ընտրությունը ըստ էության անցկացնում են Դաշնակցության ներկայացուցիչները, որտեվ թեմերի խորհուրդները կամ հոգաբարձությունների խորհուրդները կամ տարբեր տեղերում տարբեր կերպ կարող է կոչվել, Անտիլիասի պարագայում հիմնականում բաղկացած են դաշնակցականներից, որոնք իրենք են ընտրում, այսինքն իրենք ուղղակի ազդեցություն ունեն Անտիլիասի կադրերի վրա։ Հիմա այնուամենայնիվ, քանի որ Անտիլիասը այնուամենայնիվ էջմիածին չէ բովանդակային առումով, ես կրոնականը նկատի չունեմ, քաղաքական բովանդակային առումով, ամենևին բացառված չի, որ առաջնորդներ օրինակ է տեղի առաջնորդը ասի, որ ինքը դեմ է Դաշնակցության գծին քաղաքականության առումով Հայաստանում վարվող։ Բայց նորից ասեմ, նկատի ունեցեք, քանի որ արևմտյան ափը հեռացել է, իսկ Լիբանանի թևը ֆինանսապես շատ ծանր վիճակում է գտնում, բայց այնուամենայնիվ մնացել է միայն այդ թևը։ Եվ սա էլ ասեմ ավարտեմ, եւ Հայաստանի Դաշնակցությունը ըստ էության ֆինանսապես սնման աղբյուր չունի այլևս, որտեղ Լիբանանի ուժը թերևս ֆինանսական ուժը թերևս բավարարում է Անտիլիասին ֆինանսավորելու վրա կամ ինչ որ բաներ անելու վրա հենց Լիբանանի ներսում, որտեղ վիճակը շատ ծանր է, Հայաստանում Դաշնակցությունը տրամաբանորեն պետք է որ սնվի Ռոբերտ Քոչարյանից, պետք է որ։ Եվ չեմ կարծում, թե դա բոլոր անտիլիասական եպիսկոպոսներին եւ arczepiskopոսներին է դուր գալիս։
առնվազն մի քանի հոգու ինքս անձամբ գիտեմ, որոնց դա ընդհանրապես դուր չի գալիս, որոնք ուղղակի զզվում են այդ իրավիճակից Մեզ եթե ոչինչ չի արվում դրա հերվից եմ գալիս Վարդան, հերվից եմ գալիս։ Հիմա արդեն մոտեցա ձեր դեպքին։ Բայց մյուս կողմից նկատի ունեցեք, որ այնպես չի, որ եկեղեցին մի առանձին կառույց է։ Ովքեր են անտիլիասական առաջնորդները հիմնականում, չեմ ասում բոլորը։ Դա հին սփյուռքն է, որը սովոր է ոչ միշտ եւ ոչ բոլորը, բայց շատ-շատերը սովոր են չեզոք մնալ Հայաստանի հարցերից, ով Հայաստանում իշխանություն է կամ ինչ կատարվում է, ասել, որ իրենք կողք են կանգնում, եւ ուղղակի նախընտրում են, ինչպես նաեւ շատ-շատերը Հայաստանում ոչ աշխարհիկ մարդիկ, ոչ հոգեորական։ Մենք ինչքան մտավորականներ ճակերտների մեջ մտավորականներ ունենք կամ հայտնի մարդիկ ունենք, օրինակ ուր է Արտավազդ Փելեշյանը։ Հիմա ես գիտեմ Փելեշյանի մանյակները կսկսեն հարձակվել ին վրա կամ կսկսեն ավելի ատել, բայց ես թքած ունեմ, ես հարց եմ տալիս, ուր է այդ մարդուն մի արդարացրեք։ Մի ասեք թե ինքը կապ չունի։ Հիմա եթե Փելեշյանը, որ Հայաստանի մեջ է, այդ այն մարդն է, որ շնորհակալություն էր հայտնում Սերժ Սարգսյանին, ասում է շնորհակալություն, որ դուք կաք։ Հա, Տիգրան Խզմալյան, եթե պիտի սրանից գրգռվեք էլի, ձեր գրգռումները մեզ չեն անհանգստացնում։ Իմիջ այլոց այդպիսի առաջնորդներ կարող են լինել եւ դրսում հատկապես Անտիլիասի թեմում հին սփյուռք է։ Մոտեցումները տարբեր են, Հայաստանի հանդեպ վերաբերմունքը տարբեր է։ Հին սփյուռքից կան մարդիկ, որոնք մեր հետ են, այսինքն ոչ միայն շատ սիրտները ցավում է եւ հասկանում են ինչ է կատարվում իրավիճակի առումով, այլև ուղղակիորեն մեզ հետ են։ Բայց այդ մարդիկ կանոն չեն, այդ մարդիկ ավելի շուտ բացառություն են, այնպես որ ավարտեմ, այնպես որ հույսեր կապել, որ օրինակ Անտիլիասի Նյու Յորքի առաջնորդարանը պիտի ասենք հələ մի հատ Էջմիածնի թեմից մի բան պահանջենք, հետո նոր մտածենք այն մարդկանց մասին, որոնք լրիվ այլ մթնոլորտում են ապրում, այլ աշխարհում, այո, եթե պետության ղեկավարը լինի կամ վարչապետը լինի, գնա իրենք կնկարվեն հետը մեծ սիրով, մեդալներ կստանան, բան, այդ է վիճակը, մեր ժողովրդի հատվածների, առանձին հատվածների վիճակը դա է։ Սա է մի տարբերությամբ, որ ոչ Արտավազդ Փելեշյանը, ոչ էլ Էջմիածական եկեղեցին ցեղասպանություն, հայդատ, վերականգնենք արդարություն, հողեր եւ այլն, այս ամեն ինչը շահարկելով չի հիմնավորում իր գոյությունը եւ իր դրամահավաքությունը, դրամահավաքությունը, ստեղ կա հստակ տարբերություն, պարոն Մարտիրոսյան, ստատուսը բոլորը նույն են, բայց այս կառույցները օգտագործում են այս հանգամանքները իրենց կառույցները պահելու համար։ Արտավազդ Փելեշյանը դրա կարիքը չունի, դա չեն, կանալ ցանկացած այսօր Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնի, մի Ստալինյան պրեմիա ստանա եւս մի քանի 100 տարի ապրելու համար։ Էական չի, ոչ էլ Էջմիածինն է պետք է ցեղասպանության ճանաչումը սուր ճոճել, այդ փողեր հավաքել համար։ Ինքը մոմ ծախելով իր բիզնեսներով, չգիտեմ, իր արտերով, բաներով, հեկերով լավ ապրում է։ Ինքը դա խնդիրը չունի։ Խոսքը սրա մասին են կառույցների, որ այս հանգամանքն են օգտագործում, որ այս տորագրությունով իջի կա դառնալու։ Ես սա է իմ հարցը։ Այդ հանգամանքը օգտագործում է Դաշնակցությունը, հիմա Դաշնակցությունը ինչ է անում, կանգնած է Ռոբերտ Քոչարյանի կողքին, ինչ է անում, դիմում է ամսի 9-ին 10-ին հարավակ անցկացնելու համար, մինչդեռ մենք պայքարում ենք մինչև դա, մենք փորձում ենք մինչև դա ժողովրդին ոտքի անել։ Հիմա ինչ կուսակցություն է, ինչ դա կազմակերպություն է, ինչ կուսակցության քաղաքական ազդեցության տակ կամովի կամ հակառակ իրենց կամքի գտնվող թեմերը առանձին։ Այսինքն չէ ինչ արդարացում չկա, ընդհանրապես արդարացում չկա, որ մեր ժողովրդի մի մասը անտարբեր է այս ամեն ինչին։ Հիմա մենք ֆիքսվենք առանձին բաների վրա, ասում եմ ձեզ, ուր է կաթողիկոսը։ Էջմիածնի կաթողիկոսը ուր է։ Էջմիածնի կաթողիկոսը երկիր է կործանվում։ Ուր է։ Ինչ որ բան խոսում է, այդ Պարքև Սրբազանի վերցրել ուղարկել են Լոս Անջելես, տարվա կեսից ավելին կամ կեսը Լոս Անջելեսում փող է հավաքում։ Այդ ուր են գնում այդ փողերը, ինչ են անում, Պարքև Սրբազանը ինչի դուրս եկավ Արցախից, ինչի բանը։ Ես գիտեմ հիմա Պարքև Սրբազանի եղբոր տղան, որ շատ սիրում է հայ-հոյա խոսել, հիմա կարող է սկսի ելույթներ ունենա, ոչինչ, թող ելույթներ ունենա, պատասխանը կտանք արդեն, որովհետև արդեն
բանը բանից անցնում է եւ պիտի մարդիկ իմանան թե ով է եւ ով ինչ է ասում եմ որ եկեք շատ առանձին դեպքերի վրա այլևս չկենտրոնանանք որովհետեւ կա ընդհանուր երևույթը աղետ է մենք ժողովրդով գտնում ենք աղետի մեջ մենք ոչնչանում ենք ոչնչացման եզրին ենք եւ դա տեղի է ունենում մեր առանձին հատվածների կամ մեր առանձին խմբերի մեղքի պատճառով ասում եմ ուրիշ հարց որ կան դավաճաններ կամ կա 1 կամ 2 կամ 3 գլխավոր դավաճան դա ուրիշ հարց այն խմբերը այն հատվածները հասարակության որոնք կարող էին կասեցնել եւ չեն կասեցնում սա այստեղ է ողբերգությունը եւ այո դրանց մեջ կարող են մտնել առանձին թեմեր առանձին անձինք մտավորականներ որոնց անունները տվեցինք եւ այլն բայց երևույթը ընդհանուր է ինչ է անում բևերը պայքարում է ընդհանուր երևույթի դեմ հիմա մենք անուններ ենք հնչեցնում բայց մենք առանձին անձանց առանձին կազմակերպությունների դեմ չենք պայքարում մենք պայքարում ենք հանուն Հայաստանի փրկության եւ եթե այդ վերոնշյալները ինչ որ հեքիաթային հրաշքով խելքի կգան եւ կմիանան մեզ կամ դուրս կգան փողոց ոչ Քոչարյանի հովանու ներքո բնականաբար եւ ոչ Սերժ Սարգսյանի հովանու ներքո բնականաբար եւ վստահաբար Նիկոլի հովանու ներքո չեն կարող դուրս գալ որտեվ պայքարը ուղղված է հենց իրենց դեմ էս պահին բայց նաեւ նախկինների որոնք նախկին չկա նախկիններն ու ներկաները նույնն են այսինքն սա է հիմնական խնդիրը սրա վրա պիտի կենտրոնանանք ասեմ ձեզ Վարդան որ դուք եթե դեռ չեք ունեցել այլ հիասթափություններ նույնպես էլի շատ եք ունենալու ես վստահ եմ դուք շատ հայերի եք դիմել Նյու Յորքում եւ նրանք մերժել են չեն եկել այո մերժում են մենք ունենք ընդհանուր ընկերներ որոնց շատ սիրել ենք սիրում ենք կամ լավ ենք վերաբերվել լավ ենք ես չեմ սիրում որոնք այս պայքարում չկան այլևս Չէ, ես անկեղծ ասում եմ, վաղուց իմ համար այդ գիծը քաշել եմ, այն մարդիկ ովքեր չեն ապրում Հայաստանով, Հայաստանի խնդիրը իրենց համար խնդիր չէ։ Ես դադարել եմ վաղուց իրենց հետ շփվելը ոչ թե նեղացել եմ կամ բան, չէ, ուղղակի ժամանակը անիմաստ չեմ տվել։ Չեմ մխսում, հա, կոպիտ ասած։ Ես չեմ կարող, չեմ ընդհանուր բան չեմ տեսնում։ Հիմա ուզում եմ հաջորդ բանի մասին խոսել։ Տեսեք, մենք երեկվա մեր ակցիայից հետո շատ արագ այսօր մենք փակ խումբ ունենք Նյու Յորքցիներով, Նյու Ջերսի Tri-State Vodka։ Ես այդ փակ խմբի մեջ չեմ, Վարդան ինձ չեք համարում, այլևս Նյու Յորքցի։ Լավ, ձեզ էլ խաղացնենք։ Հիմա շատ արագ որոշեցինք, որ հաջորդ հանդիպում մենք անում ենք ամսի 7-ին մյուս կիրակի, հա, պահանջատիրության եւ այս հանցավոր 1 տարի առաջվա այդ հանցավոր պայմանագիրը մերժելու կոչով։ Հիմա ես օգտվելով այս առիթից ուզում եմ բոլորին կոչ անել։ Տեսեք, մեր Նյու Յորքյան հավաքները տվել են իրենց ազդեցությունը, հա, ոչ ակտիվացել է ոչ միայն Լոս Անջելեսը, հա, Բոստոնը մեկ ունեն, արդեն Կանադայում ունենք մասնակիցներ, արդեն Վաշինգտոնում, այսինքն այս աշխարհագրությունը շատ արագ տարածվում է։ Մարդիկ հասկանում են, որ իրենց կազմակերպիչ պետք չի մեկը հրաման տա, իրեն կարող են վերցնել թուղթու գրիչը, վրեն գրել, որ ես պահանջատել եմ, մերժում եմ Նիկոլ Փաշինյանի կապիտուլյացիոն փաստաթուղթը ու կանգնել փողոցում։ Ինչքան համախոհ ունեն 5, 10, 50 էական չի։ Մենք ամսի 7-ին պատրաստում ենք համահայկական, պահանջատիրական ակցիա, մերժում ենք փաստաթուղթը, մենք ենք տերը մեր երկրի։ Մոտավորապես այս կոնցեպցիայով։ Այս առիթը օգտագործելով ես ուզում եմ կոչ անել մեր բոլոր ընկերներին աշխարհասփյուռք, ես գիտեմ որ մեզ նայում են Նյու Յորքից մինչև Սիդնեյ եւ մինչև Թել Ավիվ, ընկերներ ջան, հայրենակիցներ ջան, ամսի 7-ին ձեզ տեսնեմ փողոցներում, ձեր պլակատներով, արդարացումներ պետք չեն, գործի է, չգիտեմ, հիվանդ է, ժամանակաշ չկա Եթե մենք սա չենք անելու հիմա, հետո մեր ապրելն էլ է մեծ աշխով իմաստազրկվում։ Այ ես օրինակ ես չեմ պատկերացնում առանց իմ հայրենիքի։ Ես ինչ չեմ պատկերացնում, ես Արտան ջան, Սփյուռքում շատերը պատկերացնում են սա, Հայաստանում են անգամ պատկերացնում։ Իրանք թողում եք մի կողմ, չէ, իրանք թողում եք մի կողմ, բայց այն մարդիկ, որոնք չեն պատկերացնում, տանը նստել չկա։
ամսի 7-ին քանի Այո։ հոգի կլինեք էական չի, հավաքեք ձեր ընկերներին, որոնք նույնիսկ հայտ չեն, դա էլ էական չի։ Կարևորը, որ հասկանում եք խնդրի կարևորությունը, որ այդ օրը մենք հայտարարում ենք պահանջատիրության օր եւ մերժում ենք դավաճանի ստորագրած կապիտուլյացիոն փաստաթուղթը։ Սա պետք է երևա, սա պետք է երևա գետնի վրա եւ համացանցում։ Արեք ձեր ակցիաները, նկարեք, մարդկանց տեղեկացեք, որ սա պայքարի ամենաազդեցիկ ձևերից մեկն է, եթե մենք սա չենք անում, գոնե մինիմում, մենք չենք ասում, գնացեք Հայաստան ամեն ինչ թողեք, մասնակցեք ԱԺԲ-ի երթերին կամ միտինգներին։ Չէ, դուք ձեր տեղում կարող եք անել, որտեղ մեր այս արածը արդեն էֆեկտը տալիս է։ Ես ուզում եմ այդ աշխարհայությունը շատ ավելի շատ մեծանա ու հստակ մենք ձևավորենք մեր համազգային պահանջը։ Մյուս կիրակի հոկտեմբերի 7-ին ժամանտրեք դուք ձեր տեղերում։ Մենք Նյու Յորքում դեռ այդ մասին խոսենք, ժողովը կանենք, ես չեմ ուզում բոլորի համար որոշել, տեղներ կորոշենք, ժամներ կորոշենք, բայց ամեն մեկը իր տեղում, իր գյուղում, իր քաղաքում, Հայաստանի մեջ, Հայաստանի դուրս, էական չի որտեղ, արեք ձեր ակցիաները, գրեք, որ դուք պահանջատեր եք ու մերժում եք այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը, նկարեք եւ տեղադրեք ձեր անձնական կամ չգիտեմ, համայնքի պրոֆիլներում։ Սա իմ կոչն է, սա իմ պահանջն է, սա խնդրանք չի։ Սա իմ կոչն է, սա իմ պահանջն է բոլոր նրանց, ովքեր իրենց համարում են հայ, ովքեր համարում են, որ իրենք անելիք ունեն եւ պարտականություններ ունեն երկրի նկատմամբ։ Հայաստանում նոյեմբերի 9-ին ժամը 6-ին Ազատության հրապարակում հավաքվում ենք մեծ հանրահավաքի։ Լոս Անջելեսում նույնպես նոյեմբերի 9-ին կա հանրահավաք, Լոս Անջելեսի ամսաթվով եւ ժամով խնդրում եմ բոլորին այդ հանրահավաքին նույնպես մասնակցել։ Մենք պետք է պարբերաբար մասնակցենք հանրահավաքներին, որպեսզի փորձենք կանխել դավաճանական ստորագրությունները, որոնք բացառիկ դավաճանություն են մարդկության պատմության մեջ, ոչ միայն հայ ազգի, պիտի փորձենք կանխել եւ եթե չհավաքվի քրիտիկական զանգված եւ հնարավոր չլինի կանխել, ապա պիտի փորձենք դրանք չեղարկելու համար միևնույն է նույն օրակարգը այս ռեժիմը հեռացնել, որտեղ հեռացման օրակարգ մենք հետապնդում ենք վաղուց։ Ես քանի որ ասեմ ինչով է պայմանավորված օրի ընտրությունը, որտեղ Կիրակի է մարդկանց մասնակցության քանակի ապահովումը ավելի ռեալ է եւ այստեղ բան չկա, էլի, excuse չկա, արխալացում չկա, որ ես աշխատանքի էի, ասենք, չգիտեմ, զբաղված էի, հնարավոր չեղավ։ Կիրակի օրով, առնվազն դու կարող եք 9-ին էլ անել։ Դու կարող եք 9-ին անել, բայց առավել մեծ մասնակցություն ապահովելու համար, ի վերջո հասկանալու մենք ուզում ենք երկիր ունենալ, թե չէ, թե քանել էական չի մեր համար։ Վարդան, ամսաթվերը իրար չեն խանգարում, Լոս Անջելես եւ Երևան ամսի 9-ին է, Սփյուռքի մնացած, ասենք որ հստակ լինի, մարդիկ չխառնվեն իրար, չասեն տարբեր բաներ են ասում, Երևան եւ Լոս Անջելես տեղական ամսաթվերով եւ ժամերով ամսի 9-ին է, նոյեմբերի 9-ին Բևերը անցկացնում է, ձեր կոչով դուք կոչ եք անում առանձին համայնքներում անել ակցիաներ եւ այդ ակցիաները առաջարկում եք ամսի 7-ին։ Այո, ես չեմ ասում մենակ ամսի 9-ին, ես Լոս Անջելեսի մեր հայաբնակ ընկերները նույնպես առաջարկում եք պոստերը նկարել, տեղադրել, բայց մեծ հանրահավաքը տեղի է ունենալու ամսի 9-ին։ Ուզում եմ հստակ ասել, որպեսզի հասկանալի լինի, որ հարկասություն չկա։ Okay, հարկասություն չկա, կարա Լոսում մեծ հայկական համայնք կա, կարա երկու անգամ լինի, երկու տեղով թողնի։ Չէ, Բևերը անում է ամսի 9-ին Վարդան։ Շատ լավ։ Ձեր պոստերները նկարելու ակցիան, եթե ուզում եք ամսի 7-ին անեն, ապա թող անեն ամսի 7-ին, բայց Բևերը անում է հանրահավաք ամսի 9-ին եւ ամսի 7-ին հանրահավաք չկա։ Ամսի 9-ին, որպեսզի մարդիկ չեն կարող ամեն օր գնալ, խնդիրներ կա, գիտեք, Միացյալ Նահանգներում կենցաղային, ամսի 7-ին ակցիա կարող են անել այն ակցիան, որը դուք եք ասում։ Շատ լավ։ Ես ուզում եմ վերադառնալ մեր նախնական խոսակցությանը տարածաշրջանում իրադրությունը եւ ընդհանրապես Ռուսաստանի արդեն մեկուսացումը կոնկրետ ոչ թե միայն մեկուսացում, ուղղակի պարտությունը,
Պուտինի ռեժիմին։ Տեսեք, Զախարովան ընդամենը 2 օր առաջ կոչ արեց չզինել Ուկրաինային, հաջորդեց դրան Բայդենի աշխատակազմի հայտարարությունը, որ իր գործընկերներին զինել Ուկրաինային իրենց հնարավորությունների սահմաններում։ Սա ոչքանով է պաշտոնական, ես նայեցի, իսկ թվաց պաշտոնական է, եթե դուք գիտեք դա մասին, ոչքանով է պաշտոնական, ես առիթ չեմ ունեցել կոնկրետ այդ հայտարարությանը հետևելու անդրադառնալու, չեմ կարող ոչ հաստատել, ոչ հերքել այդ վերջին մասով, բայց բնականաբար Զախարովի հայտարարությունը դա բան է, պաշտոնական է։ Այո, ես երկրորդ մասի հաջորդ, այսինքն ավելի ուշ արտահայտված մասի եմ խոսում։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, որ ուժամին համաձայնեցիք մեզ զրուցել։ Ես էլ խոսք եմ տալի հաճախ չընկնել դեպրեսիայի մեջ եւ ձեզ եւ մեր ընկերներին հաճախ հնարավորություն տալ մեր ժողովրդին տեղեկացնել այն խնդիրների մասին, որոնք մենք մասամբ այսօր շոշափեցինք։ Եթե դեպրեսիան արտահայտվում է այն ծավալուն աշխատանքով, որը դուք տանում եք, ապա ցանկալի է, որ ավելի շատ ընկնեք դեպրեսիայի մեջ, բայց դեպրեսիան ընդհանրապես լավ բան չի, չարժի ընկնել եւ չեմ կարծում, թե դուք դեպրեսիվ եք, որտեվ դեպրեսիվ մարդը սովորաբար հատկապես ծանր դեպքերում ցանկանում է քնել եւ անկողնուց վեր չկենալ, դուք միշտ փողոցներում եք, միշտ դրսում եք, միշտ ակցիաներ եք անում եւ փորձում եք արթնացնել սպյուրքը եւ կարծում եմ դա ձեզ աստիճանաբար սկսում է հաջողվել։ Գիտեք, հաջորդ բան, երբ ուզում եմ գնամ քնեմ, մտածում եմ միանգամից, բայց ես ու քնեցիք, գործը ով է անելու, միանգամից ուղղությունը փոխվում է դեպի փողոց։ Նենց որ ընկճվելը նորմալ է, մարդու համար է։ Ստեղ հարցն է, դու ոնց ես հաղթահարում դա։ Ստեղ հաղթահարման խնդիրի մեջ է, ես հաղթահարում եմ մասամբ այդ ձևով։ Շնորհակալություն ձեզ, ձեզ էլ բարի գիշեր։ Հաջողություն։